Թուրք-սիրիական սահմանի մոտ գտնվող թուրքական զինպահեստում տեղի ունեցել պայթյուն։ Ըստ տեղեկության զոհի եւ վիրավոր չկա, իսկ շրջակայքի բնակչությունը տարհանվում է։ Թուրքիան օրերս համաձայնության եկավ Միացյալ Նահանգների հետ Սիրիայի հյուսիսային սահմանամերջ շրջաններում ռազմական գործողություն իրականացնելու հարցում, հաղորդվեց, որ ամերիկյան զինուժը դուրս կբերվի այն հատվածներից, որտեղ պատրաստվում է գործողություն անել Թուրքիան։ Ինչ գինը վճարել Անկարան Վաշինգտոնին այդ համաձայնությունը ստանալու համար, հատկապես այն պայմաններում, երբ երկու երկրների հարաբերությունը խիստ լարվածության ռեժիմում է, նաև ռուս-թուրքական ռազմատեխնիկական գործարքի S-400 համակարգերի գնման պատճառով, որի առաջին խմբականակը Մոսկվան արդեն մատակարարել է Թուրքիա։ Այս պայմաններում թուրք-սիրիական սահմանին զինապահեստի պայթյունը հատկանշական է, մասնավորապես նաև մի քանի այլ պայթյունի ֆոնին, որ օրերս տեղի էր ունենում արդեն Ռուսաստանում։ Նախ Կրասնոյարսկի նահանգի Աչինսկ շրջանում պայթեց սպառազինության պահեստը, մեծ ընդգրկումով հետո պայթյուն եղավ Արխանգելսկի զորամասերից մեկում, այս դեպքում նաև դառնալով զոհերի պատճառ։ Անշուշտ դավադրապաշտությունը հաճախ լինում է գայթախիչ, սակայն ոխերի դաշնակցության փուլով անցնող Ռուսաստանի և Թուրքիայի պարագայում իրար հաջորդած այդ պայթյունները թուրք-ամերիկյան համաձայնության ֆոնին առնվազն դառնում են խորհրդանշական։ Օգոստոսի 12-ին Հայաստանի ժամանում ՌԴ անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը նրա այցը հաջորդում է օգոստոսի 5-ին Ստեփանակերտում Նիկոլ Փաշինյանի ունեցած ելույթին, որը պարունակում էր արտաքին շրջանդարձային ուղերձ։ Պատրուշևը մեկն էր ՌԴ հատուկ ծառայությունների ղեկավարներից, որոնք 2018-ի սկզբին չհրապարակված այցեր էին կատարել ԱՄՆ և այստեղ հանդիպել ամերիկացի գործընկերների հետ։ Դրա արդյունքում ի դեպ հրապարակվեց Կրեմլի ցուցակը։